Բարև ձեզ, սա Edit-TV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ բժիշկ գաստրոէնտերոլոգ Հայկ Մանասյանի հետ, բարև ձեզ, պարոն Մանասյան։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ դուք կորոնավիրուսի թեման համարել եք փակված, այդ թեմայով հայտարել եք, որ չեք խոսելու, սա նշանակում է, որ այդ թեման այլևս արդիական և հետաքրքիր չէ ձեզ։ Ճիշտ ասած, ես էլ կարծում եմ, որ հասարակության համար էլ առանձնապես հետաքրքիր չէ, և ավելին ասեմ, կառավարության համար էլ առանձնապես առաջնային չէ, գուցե թյուրային տպավորությունը, բայց այդպես է։ Եվ հիմա ավելի շատ հասարակական շրջանակներում հետաքրքրություն է առաջացնում ոչ թե կորոնավիրուսի թեման, բուն թեման, այլ մերձ կորոնավիրուսային և դրանից առաջացած հարցերը։ Զոր օրինակ դրանցից մեկը պայքարի արդյունավետությունն է, որ այս օրերի նախագին խոսում են այս մասին, տարբեր կարծիքներ կան։ Կարծիք մեկ, որ կառավարությունը, առողջապահության նախարարությունը աշխատել է շատ լավ, աշխատել է 7-24 ռեժիմով, արվել է հնարավորը և նույնիսկ անհնարը, արվել է առավելագույնը և ամեն ինչ հաղթահարում ենք, տվերը նվազում ենք։ Կարծիք երկրորդ, որ ոչ այնքան էլ արդյունավետ չէ և նախարարը պետք է հեռանա, և կարծիք երրորդ, որ ոչ միայն պետք է հեռանա, այլև պետք է պատասխանատվության ենթարկվի։ Դուք ինչպես եք գնահատում կատարված աշխատանքը, արդյունավետ էր պայքարը, թե ոչ, համեցեք։ Ինձ թվում է ոչ թե հար կորոնավիրուսային խնդիրները, թեմաները, այլ ինտրիգներն են այսօր ավելի հետաքրքիր, որովհետև եթե հար կորոնավիրուսային թեմաների մեջ չկա ինտրիգ, կարծես թե դա ոչ ոքին առանձնակի հետաքրքիր չի։ Օրինակ, ոչ ոքի առանձնակի հետաքրքիր չէ մեծացնել իր բժշկական գիտելիքները, ընդհանուր զարգացվածությունը, համաճարակների մասին ավելի այսպես փաստորեն խորանալ, ուսումնասիրել, դա չի, չէ, ենթադրենք պետք է ավարտենք եզրակացություններ անելով, որ մեր գիտելիքները, սկսած բժիշկներից վերջացրած ոչ մասնագետ քաղաքացիներով, պետք է որ հարստացնենք համաճարակների հետ կապված տարբեր հարցերով, և հետ նայելով ինչ-որ հետևություններ անենք, բայց չէ, որոշել ենք ինտրիգներով զբաղվել, հա, և դրա համար գնալով մեկ ինտրիգ կամ ավելի ինտրիգային հարցեր են բարձացվում, որոնք ես ուզում եմ մի քիչ ավելի այսպես սառեցնել, հա, ավելի սառեցնել և ավելի սթափ մոտենալ, առանց կողմնակալության, հնարավորինս օբյեկտիվ։ Կորոնավիրուսային համաճարակի դեմ առողջապահական համակարգը լիքը թուլություններով և թերություններով է ուրեմն աշխատել ի սկզբանե, երբ որ սկսեց, հա, մենք ունեինք ինֆեկցիոն հիվանդանոց, որը լավագույնս պատրաստ չէր համաճարակներին։ Մենք ունեինք, օրինակ, Շիրակում, հա, Գյումրիում, երկրորդ քաղաքն է հանրապետության, ինֆեկցիոն հիվանդանոցում, եթե չեմ սխալում, ռենտգեն ապարատ չկա, թե Վանաձորում ռենտգեն ապարատ չկար։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցում ռենտգեն ապարատ չկար, և համաճարակի եսին որերորդ շաբաթում նոր այդ ռենտգեն ապարատը եղավ։ Այսինքն, այնպես չի, որ մենք հանրապետությունով առողջապահական համակարգով լավ պատրաստված էինք, բայց եղած ռեսուրսների շնորհիվ զուտ բժշկական կլինիկական բլոկը աշխատելա լավագույնս, ինչ որ հնարավոր էր անել, կային լրջագույն դեֆեկտներ, օրինակ թվազնային կայանները։ Աշխատել է լավագույնս, բայց արդյունքն ինչպեսին է, ձախողում է թե հաջողություն։ Ամբողջական, նայեք, դուք ամբողջական քաղաքականությունը, հա, կառավարության գործողություններում կան բազմաթիվ կոպիտ սխալներ, առանձին վերսած առողջապահության նախարարության գործողություններում կան կոպտագույն սխալներ, հիվանդանոցները աշխատել են ինչպես հարկն է։ Լավ, հիմա պատասխանատուներ կամ քավության նոխազներ փնտրելու ժամանակն է, թե ծայրից ծայր պատասխանատու են, ծայրից ծայր, և ամենամեծ պատասխանատուն իհարկե վարչապետն է, որովհետև մենք բոլորս էլ գիտենք, որ այստեղ բավականին կենտրոնացված որոշումներ են կայացվել, մասնագիտական, այնպես չի, եթե այս ամեն ինչի մեջ, օրինակ, մասնագիտական ինչ-որ խմբեր ընդգրկված լինեին պաշտոնապես, օրինակ, դիմեին բժշկական համալսարանի այսինչ ամբիոնին, ասեին, դուք ինչ եք կարծում, հարգելի պրոֆեսորներ, դիմեին գիտությունների ակադեմիային, հա, և ասեին, հարգելի ակադեմիկոսներ, դուք ինչ եք մտածում։ Եթե պատասխանատվությունը կիսված լիներ մասնագիտական շրջանակների հետ, այսօր պատասխանատուները կլինեին, պատասխանատու չի նշանակում, ապա մեղավոր, ուշադիր, պատասխանատու կլինեին բավականին շատ, եթե ընդգրկված լինեին աշխատանքի մեջ ի սկզբանե, հետո ընդգրկվել են լավագույն մասնագետները հանրապետության, ոչ թե դրսից օգնություն ստանային
մասնագետ։ Այսօր կարող ենք այդ մասնագետների հետ էլ զրուցել, ասենք ինչպես եղավ, ոնց եղավ, բայց ի սկզբանե ամեն ինչ արվել է այնպես, որ մի նեղ շրջանակ ոչ բժիշկ, ոչ կլինիցիստ, ուրեմն իշխանավորների, որոնցից միայն մեկ առողջապահության նախարարն էր մասնագիտության բժշկական կրթություն ստացել, բայց բժիշկ չէ, նա կազմակերպիչ է, նա կլինիկական օրդինատորան, բժիշկ չի ավարտել, ավարտել է կազմակերպիչ, նա իր անցյալում ղեկավարել է ճառագայթային դիագնոստիկայի կենտրոն, այսինքն ինքը չի ղեկավարել հիվանդանոց, հա, ինքը ինչ է ղեկավարել, ղեկավարել է հաստատություն, որի գործը հիվանդը գար, նկարեին, պատասխանագրեին, գնար, իր գործը եղել է հնարավորինս շատ հիվանդ բերել այդ կլինիկա, եւ ինքը այդ գործը լավ արել, հնարավորինս շատ հիվանդ բերել այդ կլինիկա, հնարավորինս շատ համակարգչային շերտագրություն անել եւ հնարավորինս շատ պացիենտների դիագնոզ գրել, գնան կամ ախտորոշման պատասխան։ Լավ, ինչ տպավորություն ունեք համաճարակի դեմ պայքարի ֆինանսների տրամադրման, դրանց ծավալի, դրանց արդյունավետության մասին։ Միջև ֆինանսներին անդրադառնալը երկու կարևոր բայց ասեմ, հա, ուրեմն տեսեք, կամ մենք գնում ենք շվեդական մոդելով, ինչը ես հույս ունեի, որ մենք կանեինք, և ավարտում էինք իմունիզացված բարիերով, այսինքն ունենում էինք որոշակի կորուստներ և հասկանում էինք, որ անկյունաքարը մեր պայքարի իմունիզացված բարիերն էր ու այդ կորուստների հիշատակը անպայման ընդգծում էինք, գնահատում էինք որպես այն գինը, որ պետությունը տվեց դուրս գալու համար այս փորձությունից, պետությունը, որի սահմանների բաց փակ լինելը խնդիր է, որի ուրեմն բանակի մարտունակ լինելը խնդիր է, որի սոցիալական խնդիրներն այնպիսին են, որ չի կարող ասենք թոշակառուներին թոշակ չտալ մի քանի ամսով, կամ չի կարող անվճար բժշկություն ապահովել, ենթադրենք թեկուզ մի տարով կամ մի քանի ամսով, բայց անկախ կառավարության կամքից կամ կառավարության կամքով կարծես թե այդ ճանապարհով էլ գնացինք, բայց կամ սկզբից կառավարությունն էր տանում շվեդական մոդելով, որը պիտի աներ ու չարեց, այսինքն երբ որ ես ասում եմ պատասխանատու, ասեմ ինչում եմ մեղավորում, հա, ես չեմ ասում, ինչի օրինակ մենք ունենք 900 կորոնավիրուսից մահեր, ես ասում եմ ինչի դիահերձումը արգելված է մի դեպքում, երբ որ ԱՀԿ-ն ասում է ճիշտ հակառակը, շուտապույտ հուղարկավորությունից խուսափել, շուտապույտ հուղարկավորություն չիրականացնել, կորոնավիրուսը դիակից վարակիչ չէ, չկան փաստեր, որ կորոնավիրուսը դիակից վարակվում է, պետք չի մեկուսացնել դիակները, պետք է պարզապես հարազատներին հորդորել, որպեսզի չհամբուրեն դիակը, կոնտակտի չլինեն, պետք չի փակ դագաղներ եւ այլն, այս ամեն ինչը ԱՀԿ ուղեցույցում կա, երբ որ ես մեղադրում եմ, վկայակոչում եք ԱՀԿ ուղեցույցը, նախարարներ ժամանակին մինչեւ հիմա էլ ԱՀԿ ուղեցույց, ԱՀԿ ուղեցույց, բայց երկուցուն ԱՀԿ ուղեցույցերից մենք բան հասկացանք, թե չի։ Ուրեմն տեսեք, դա մասնագիտական փաստաթղթեր էին, ուղեցույցներ էր տալիս, հիմա էլ եթե չգիտեմ, այդպեսի տեղեկություն եմ ստացել, աչքիս հանդիպը ընկել է, գիտեք թե չէ, կա այդպեսի բան, թե չէ, որ հիմա էլ ողջունում է շվեդական մոդելը։ ԱՀԿ ներկայացիչը, ոչ թե նախագահը, ոչ թե դա իրանց պաշտոնական տեղ, այլ ներկայացիչը, այո, ասել է, որ շվեդական մոդելը լավագույնն էր, ի սկզբանե էր հասկանալի, կրթություն ստացած եւ իր կրթությունը չմոռացած ցանկացած բժշկի համար ի սկզբանե էր հասկանալի, որ եղած իրավիճակում շվեդական մոդելը լավագույնն էր, մերոնք չգնացին շվեդական մոդելին, չգնացին, հետո բայց կիսա, ասես շվեդական, թույլ տվեք ասեք, ենթադրենք գերմանական, հա, շվեդական ու գերմանական մոդելներ այսպես իրար խառնելով ստացան մի հատ շիլաշփոթ, որում երկու մոդելների թերություններն էլ, ամեն մոդել, ամեն մոտեցում ռազմավարություն ունի կողմնակի էֆեկտները, երկու ուղությունների իրարից տարբերվող կողմնակի էֆեկտները մենք զգացինք մեր մաշկի վրա, բայց էֆեկտները որպես այդպիսին եղան բանի տեսքով, ժողովրդի, այսպես ինքն իրեն ասել, բառադիության, անկազմակերպության տեսքով, որը ավելի մոտ է շվեդական մոդելին, այսինքն ժողովրդի բնական պահվածքը մեզ տարավ շվեդական մոդելով հարցի լուծման, եւ հիմա փառք Աստծո մենք դուրս են գալիս այս քննդրից երկրով մեկ, բայց կառավարությունը չգիտեմ ինչ կազմակերպեց, քթավ մի մոդել, որտեղ բոլոր մոդելների կողմնակի էֆեկտները բերեց, լցեց ժողովրդի գլխին, սրա համար պիտի պատասխան տան, սրա համար պիտի ոչ թե ասեմ մեղավոր, մեղադրելու տեսքով չի ասում, պիտի նստեմ բացատրեն ինչու, չեք ասում մեղադրելու տեսքով, բայց նաև մեղադրելու տեսքով ասողներ էլ կան, ասողների դիմել են կոնկրետ կորոնավիրուսի դեմ պայքարը ծախողելու հիմքով, քրեական կորցարուցելու պահանջով, ճիշտ է, դա մերժել են նորից դատարանը վերա
վիճարկվում է այդ հարցը եւ այլն, բայց այդպեսի կարծիք էլ կա։ Ես չեմ կիսում այդ կարծիքը։ Ես այդ կարծիքը չեմ, այսինքն բուն համաճարակի դեմ պայքարը առանձին վերցրած, ես կարծում եմ, որ արվել է այնպես լավագույնս, որ կարող էր արվել։ Պարզապես դրա վրա անիմաստ ժամանակ է ծախսվել, անիմաստ խուճապա տարածվել, անիմաստ սահմանափակումներ են մցրել, ֆինանսի հետ կապված գաղափար չունեմ, չգիտեմ ինչ ֆինանսներա ծախսվել, բայց գիտեմ, որ առողջապահության նախարարը իր հարցազրույցում վերջերս ազատությանը տված ակնարկեց այսպես, եթե ասեց ինձնից հաշվետվություն են ուզելու, հլե եկեք հակառակ տեսանկյունից պետք է այդ հաշվետվությունն ուզեր, թե արդյոք բավարար ֆինանս տվեցին մեր բուժ աշխատողներին, այսինքն երեքվա դրությամբ այդ թվերը սեպտեմբերի 1-ի դրությամբ 11 միլիարդ, մոտավորապես 500 միլիոնի։ Առողջապահության նախարարը ասեց, արդյոք այդքան փող տվել են, ինչքան պիտի տային մեր առողջապահության աշխատակիցներին, բժիշկներին, բուժողներին, տողատակում ակնարկելով, որ կցել եք բժիշկներին, արդյոք այդքան դեղ կարայինք, այդքան հատկացվեց, ինչքան պետք էր, թեև ասում են, որ հատկացվեց, բայց համել ակնարկում է, արդյոք սարքավորումներ եւ այլ պատշաճ տրամադրվեցին թե ոչ, այսինքն ինքը առողջապահության նախարարը, երբ որ իրան ասում են հլը արի մի հատ պատասխան տուր, թե այս փողերը ուտել ես ծախսել, ինքը ասում է մի հատ եկեք նորից վերաձևակերպեք թե ձեր հարցը, եկեք ինձ հարցրեք, այսքան քիչ ռեսուրսով այս հարցերը ո՞նց ես լուծել, որովհետև ես չեմ բացառում այն տարբերակը, որ լիքը թղթերի վրա կարող է լիքը ծախսեր գրած լինի, նա օրինակ, մի հատ օրինակ ասեմ, հա, թղթի վրա գրած է հիվանդը ունի այսքան սատուրացիա եւ տեղափոխվում է ռեանիմացիոն բաժանմունք, ինտենսիվ թերապիայի բլոկ, բայց հիվանդը ունի այդքան սատուրացիա, որ տեղափոխվում է ինտենսիվ թերապիայի բլոկ, թե օրինակ ինտենսիվ թերապիայի բլոկ տեղափոխվելու համար այսքան փող անստում հիվանդանոցի հաշվին, եւ հիմա հիվանդանոցը իր մոտ աշխատող բժշկի հետ միասին ինչ որ սատուրացիա է գրում, որ տեղապ, նայեք, ես չեմ ասում սենց բան կա, բայց ես այնքան հեշտ արվելիք, այնքան պարզ մանիպուլյացիա է, որ կարելի է անել, հիմա արվելա թե չի արվել, էսի գերածախսի առումով, թերածախսի առումով, արդյոք օրինակ հա թթվածնային կայանների խնդիրը, մենակ դրան եմ անդրադարձել, որ դա աբսուրդ է, այսինքն ամենաէժան բանը, ինչքան էլ դա բացատրեն, որ գիտեք ինչ ա, միջև պատվիրում ենք, միջև չինականից գալիս, 18 թվականից ղեկավարում եք համակարգը, 18 թվականից թթվածնային կայանները ամենաէժան բանն է, ձրի ստանում է, այդ ապարատը աշխատում է, ձրի օդ հաստամ թթվածին է ստանում, թթվածնային կայանների խնդիր ունենք, ու թթվածնային կայանները տեղ են հասել բավականին ուշացումով։ Դա այդպեսի խնդիր մյուս երկրներն էլ ունեին, նույն զարգացած երկրներն էլ ունեին, չէ՞, նույն Գերմանիա չուներ այդ թթվածնային կայանների խնդիրը։ Այսինքն պիտի սпасեինք կամ կանխատեսեինք, որ այսպեսի բան պիտի լինի եւ թթվածնային կայաններով նախապես։ Չէ, մենք պիտի թթվածնային կայաններ ունենանք հիվանդանոցներում, պետք չի բալոնով այդ թթվածինը լինի, այլ կայանի միջոցով կարա դա արտադրվի։ Դա այն դեպքում է լինում, երբ որ դու առաջնահերթություններ ես սահմանել առողջապահական ոլորտում եւ ոլորտը որոշել ես քելքի բերել, ոչ թե 5000 15000 դրամով ընտանեկան բժիշկների աշխատավարձ ես բարձրացնում ու ցույց ես տալի, թե դու գործ ես այլ, այ դու ռեալ գործ ես անում։ Երբ որ միայն թթվածնային կայանների հարցը լիներ առողջապահական ոլորտում, կասեի, գիտեք ինչ կա, տեսեք, էսի լուծել են, էսի լուծել են, երկու տարի է իշխանության են մամոգրաֆիայի սկրինինգի, կրծքագեղձի սկրինինգի, քաղցկեղի, որը ամենաբարձր ուրեմն քաղցկեղներից է, հա, Հայաստանում, եւ ամենահեշտ հայտնաբերվող քաղցկեղներից է, վաղ փուլերում եւ հետեւաբար 100%-ով լուծվող քաղցկեղներից է, սկրինինգի շարժական կայանը, մեքենան նորը Հայաստանում հլը չի էլ անցե գործի, հասկանում եք, իսկ սկսքագեղձի քաղցկեղը ամենամեծ թվով մա, իսկ Գարդասիլի համար ամենա, չգիտեմ ինչները ճղում էին, որ Գարդասիլ, Գարդասիլ, որ սկսքագեղձի համեմատ մի քանի անգամ ավելի քիչ մահացություն է տալիս, եւ արդյունքն էլ տենալու էինք 30 տարի հետո, սկսքագեղձի սկրինինգի արդյունքը տեսնելու ենք հաջորդ օրը, որ յուղ, որ քաղաք, որ հիմնարկ մտավ այդ ապարատը եւ սկսեց կանանց ստուգել, հաջորդ օրը արդյունքը տեսնում ես, երկու տարի իշխանության հլե այդ արդյունքը չենք տեսե, հասկանում եք, ուզում եմ նայեք, ասես լիքը բան կարամ ասեմ, ասելիքս հետեւյալն է, եթե առողջապահական համակարգը առաջնահերթություն լիներ, դա մենք կտեսնեինք, բայց դա առաջնահերթություն չէր,
Ու երբ որ եկավ արդեն օրհասական պահը, ուղղակի մենք տեսանք, թե ինչքան գլխառատ վիճակա։ Ու ելի եմ ասում, դա ասեց առողջապահության նախարարը հարցազրույցում, առանձին էլ ասելով, որ վերջի տասնամյակներում, վերջի երկու ամյակն էլ իր իշխանության ներքո, այն աստիճանի այդ համակարգը բացի թողի, այն աստիճանի շուկայականը, շուկայական առաջնահերթություններից ելնելով, ոչ թե առողջապահական առաջնահերթություններից, որ այդքանով հանդերձ փառք Աստծո, շատ լավ արդյունք ունեցել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ավելի շատ օգնեց, թե վնասեց, ավելի շատ օգնեց, թե խտկեց։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կոչված է նման դեպքերում, ուրեմն ուղղություն ցույց տալ, երբեմն նույնիսկ համակարգել իր ինֆորմացիայով, հա, ոչ թե հրահանգներ տալ անմիջապես, այլ գործելակարգեր ներկայացնել, լավագույնս ապացուցված, որպեսզի տարբեր երկրներ խելքին մոտիկ համաձայնեցված աշխատանք անեն։ 10 տարի առաջ, արդեն 2009 թվականի պանդեմիային, ԱՀԿ-ն ցույց էր տվել, որ ինքը չի դիմանում ճնշումներին, դեղորայքային կամպանիաների եւ այլն։ Արդեն դա եղել է, ապացուցվել է, ցույցատրվել է, մի խոսքով այդ ամենի դեմ մեծ աղմուկ է եղել, այդքան վակցինային ժամանակ երկրներն առել են չեն օգտագործել, այդ ամեն ինչը արդեն ԱՀԿ-ի վրա, այդ ասած չեպեն կար։ Հիմա ԱՀԿ-ն իմ կարծիքով դրանից բեշ բեթար ճնշումների տակ է եւ պարզապես փորձում է այնպես անի, որ համաճարակից հետո իրանց չգնդակահարեն։ Փորձում է այնպես արտահայտ, նույնիսկ պանդեմիան, երբ որ հայտարարվեց, ես հիշեցնեմ, հա, ոչ թե ասեց հայտարարվում է պանդեմիա, այլ մոլորակի վրա արկայապան, ասեց տվյալ իրավիճակը կարելի է սահմանել որպես պանդեմիա։ Հասկանում եք, այսինքն անգամ պանդեմիա այդքան անվճռական մոտեցում է տրվում, ուղեցույցներն էլ ոնց նայում եմ, ոչ մի երկիր բանի տեղ չի դնում։ Դիակների հերձման, գիտեք, եմ անդա դրանից խոսում, որտեղ երբ որ մեկին մի բան մեղադրում ես, գալի ասում են ապացույց ունես, ամեն պողպատյա ապացույց ունեմ, որ դիակների հերձման ուղեցույցը արհամարել են 180 աստիճան հակառակ գործողություն են արել, թե Հայաստանում, թե աշխարհում 180 աստիճան։ Ընդհանրապես այդ միջազգային կազմակերպություններից գուցե հռետորական լինի, ինչքան պիտի լինի երկրների, մասնավորապես Հայաստանի սոցիալական հեռավորությունը։ Պիտի թողնենք շատ մոտենան, թե շատ հեռու պիտի ուղարկենք, թե ինչ որ որոշակի միջին սոցիալական հեռավորություն պիտի լինի նրանց ուղեցույցներից, հորդորներից, չգիտեմ, ֆինանսներից, դրանց հետ կապված։ Ես որպես բժիշկ պատասխանեմ այդ հարցին, իմ գիտելիքները, իմ ընկերների գիտելիքները, այն ամեն ինչ ես տեսել եմ, այն պոտենցիալը, որ մենք ունենք, մենք կարող էինք միջազգային կառույցների համար լինել լավ կոնսուլտանտ։ Այսինքն դժվարանային նրանք ինչ որ գործելու, մենք իրանց հետ խրատեինք, թե ոնց է պետք աշխատել այդ իրավիճակում։ Եթե սա որպես մեծամտություն կամ այդպես չափազանցություն կհնչի, կարող եմ բացել իմ Facebook-յան ստատուսները, նայել մարտ ամսից սկսած, հա։ Երբ որ միջազգային կառույցները տենց մոլորված չգիտեն ինչ անեն, այն ինչ անեն, այն ինչ անեն, մենք հասարակ գաստրոէնտերոլոգ բժիշկ իր համալսարանական գիտելիքներով կամ թող դնեն բժշկական համալսարանում տեղի ունեցած ժողովները, խորհրդակցությունները, որոնք տեսաձայնագրված են եւ տարբեր մասնագետներ իրաց կարծիքն են հայտնում, թող դնեն մի հատ լսեն այդ ժողովները, այդ խորհրդակցությունները բժշկական համալսարանում կազմակերպված եւ կտեսնեն, որ աշխարհի համեմատ, աշխարհում տիրող խուճապի համեմատ Հայաստանը կարող է կոնսուլտանտ հանդիսանալ, խելք խրատ տալ, ուղղություն ցույց տալ, գործելակարգ մշակել, համատեղ ուժերով իրականացնել։ Այսինքն միջազգային կառույցներին, եթե մենք 100% կրավորական անճար նստենք եւ ասենք, դուք ասեք ոնց անենք, Ժորժ ջան, իրանք ավելի խելացի չեն, քան մենք, ավելի իրանք ներծծված են շահերի բախման մեջ։ Իրանց ֆինանսական, այնտեղ ֆինանսները, այնտեղ միլիոնավոր դոլարների խաղեր է գնում, նույնիսկ միլիարդավոր դոլարների, այսինքն կարող է մի որոշումը ԱՀԿ-ի, մի խոսքը ԱՀԿ տնօրենի, Միացյալ Նահանգների ներքաղաքական կամ չգիտեմ արտաքին քաղաքական պրոցեսներում միլիարդների փոփոխություն առաջացնի, միլիարդներ արժեցող պրոցեսներ ուղղորդի։ Մի հայտարարությունը,
Հələ ես չեմ խոսում որ այդ ամենը բիրժաների վրա ոնց է անդրադառնում եւ այլ եւ այլ։ Մեզ թվում է, թե գիտեք ինչ կա։ Մենք ենք, մեր ընտանեկան բժիշկը պոլիկլինիկայի, իր ինստիտուտը որ ավարտել է, հեսա մի բան կասի կանենք։ Այդա լուրջ քաղաքական տեղաշարժեր են։ Եվ այս ամեն ինչի մեջ ինձ թվում է որոշակի սուվերենություն պիտի ունենայինք, իսկ փոխազդեցության դեպքում իրոք փոխազդենք նրանք մեզ ինչ որ խորհուրդներ տային, մեզանից էլ լսեին ինչ որ խորհուրդներ։ Փոքր դուրս կան առողջապահական համակարգից, այնինչ դուք հիմա նկարագրեցիք փոխազդեցությունների ուղեցույցների կամ խորհուրդ տալու եւ այլն, դա վերաբերում է ձեր կարծիքով միայն առողջապահական համակարգին, թե մի փոքր ավելի լայն շրջանակի։ Նկատի ունեմ միջազգային կազմակերպություններ, օգնություններ, դրամաշնորներ, Եվ տարբեր ոլորտներ, ոչ միայն առողջապահության համակարգից սկսած, կրթություն, մարդու իրավունքներ, ժողովրդավարական հաստատություններ եւ այլն եւ այլն։ Էլի կրկնեմ հարցս, սոցիալական հեռավորություն ինչքան պիտի լինի, այնպես ինչպես հիմա է իշխանության հետ, թե շատ հեռու, թե ինչ որ միջին հեռավորություն։ Խաղալու վրա է, եթե կարան շատ լավ խաղալ, կարան շատ մոտ խաղան, շատ մոտ, շատ սերտ։ Այսինքն եթե կարում են խաղալ, կարան նրանց խաղացնեն, Եթե այդքան իրանց վարպետությունը, խորամանկությունը, հիմա մենք մոտ ենք։ Չէ, մերոնք շատ ուրեմն գրավորական են եւ դժվար թե մերոնք այս մոտիցիոնը ուրիշ բան, սա ավելի շատ հպատակի եւ պատվիրատուի միջև փոխհարաբերությանն է ինձ հիշեցնում։ Եթե բայց կարելի է խաղալ, սերտ։ Իսկ եթե չես կարող խաղալ, ուրեմն պետք է հերո պահես։ Բավականին հերո պետք է լինես միջազգային կառույցից, որտեղ եկեք հարգելիներս, առանց խորանալու ինչ որ բանը հետին մտքեր կամ ինչ-որ խորհրդապաշտական ինչ-որ բան, եկեք կոնկրետ մի բան ասեմ։ Կապիտալիստական երկիր է, ճիշտ է, ճիշտ է։ Մի բան կա, որ կապիտալիստական երկիրը իր շահին դեմ կամ, չգիտեմ, մարդասիրական նպատակներով անում է։ Մի բան կա, եթե անում է, միլիոնավոր եզդիների ցեղասպանեցին մեր քտի տակ, մեր տասնամյակում։ Մեկը իրար եկավ տեղից։ Մարդասիրություն են ուզում։ Ուրիշ ռադիկալ բան ասեմ, պարքարում են մահերի դեմ, թո գործարանները ծխախոտ արտադրող փակեն։ Կիլեր համար առաջին սիրտանոթային հիվանդություններ, կանխարգելիր գործոն համար առաջին ծխել։ Թո գործարանները փակեն։ Կարում են, չէ, հարկադրեն, ասեն փողոց դուրս չգաս։ Կարում են, չէ, հարկադրեն, ասեն բիզնեսը փակի։ Չպիտի աշխատի բիզնեսը եւ վերջ, կյանքեր ենք փրկում։ Բախի ծխախոտ արտադրող գործարանները չեք փակում։ Կյանքեր փրկեք։ Դիմակ դիր փրկի կյանքեր, չէ, մի ծխի փրկի կյանքեր, բախի չեք անում։ Ուրեմն այդ նույն կապիտալիստական աշխարհը ընդամենը երես պաշտություն է անում, երբ որ այդ վեհ գաղափարներից է խոսում։ Ընդամենը դա երես պաշտություն է։ Նա իր ուժային լծակները հարկադրանքի մեխանիզմները կիրառում է, որտեղ իրան դրանում շահ կա։ Կոնկրետ չգիտեմ ինչ է, չեմ էլ ուզում իմանալ։ Ցանկացած կոպեկ, որ մտնում է Հայաստան, իսկ Հայաստան ինչ ծրագրի համար որ փոխտան այդ ծրագրին Հայաստանը համաձայն է։ Ինչի մեջ փոխտեն, մենակ կներեք թույլ տրեք այդպես մի քիչ ազատ բառով։ Համեցեք, համեցեք։ Մենակ մուֆտալնի։ Եթե դսից հենց այնպես փող են տալի, պատրաստ են ինչի տակ ասեք ստորագրել։ Այդ մի Գարդասինը այդպես մի բան էր։ Այդպես լիքը ծրագրեր որ եկել, ա, ակտիվիստները հենց պայքարում են բան, ընդամենը իմաստը է դա։ Փող են տալի, սրանք ասում են, հա, բերեք այդ փողը։ Որովհետև իրենք տեղում փող արտադրելու կարողություն չունեն, դրսին էլ ձեր չի տալի, որ դու տեղում կարանաս փող արտադրես։ Ոչ մի պետության եւ գերտերության ձեռնտու չէ մեծ արտադրություն ունեցող Հայաստան, հզոր Հայաստան, մեծ գիտություն ունեցող Հայաստան։ Ստեղ ձեռնտու է, լինի ቱրիզմ, պրոստին լվացողներ, որոնք կհանեն պրոստինը կլվան այս ቱրիստի տակից, կփրեն մյուս ቱրիստի տակ։ Հաջորդ օրը կլվան, էլի կփրեն։ Ուրիշ բան աշխարհը մեզանից չի ուզում։ Մեզ բայց դա չի պետք։ Մեր պոտենցիալը ըստ էության բոլորովին ուրիշ հարցեր կարա լուծի։ Եվ եթե մենք չենք գնում այդ հարցերի լուծման ճանապարով, չենք գնում մեզ ռեալիզացնել որպես ատոմային ֆիզիկայի մեջ, չենք ուզում ռեալիզացնենք, չգիտեմ, տեղեկատվական տեխնոլոգիաների մեջ, չենք ուզում ռազմական արտադրության կամ չգիտեմ, այս ամեն ինչի մեջ չենք ուզում մեզ ռեալիզացնել։ Ուրեմն պիտի մենակ պրոստինի Ակ չենք էլ մնալու, մենք չենք մնա։ Ուղղակի կարտագաղթեն մարդիկ, ուղղակի կարտագաղթեն։ Էլի ում ձեռը ճարեգա։ Կգնամ երկրում իրանք ռեալիզացնի։ Դեմոգրաֆիկ խնդիրներին անդրադարձակ արդեն հա արտագաղթ եւ այլն։ Վերջինչանում կարծես շատ ակտուալ է։
Պաշտոնյայի հայտնի պաշտոնյայի հայտարարությունը, դրա արձագանքները, ինչ եք մտածում այդ մասով? Հայդի Պաշտոնյան գերտերության քաղաքացի է եւ երկխաղաղացի է հետո Հայաստանում, որքան ի սկզբանե նա Գլենդելի քաղաքապետ նա եղել եւ այլն։ Գերտերության քաղաքացի, ընդհանրապես նրա խոսքերը լսել եւ մեկնաբանել չի կարելի, ուրեմն հազարամյակով այս կամ այն կայսրության տերության մեջ ազգային փոքրամասնություն եղած հոգեբանությամբ մեկնաբանել։ Երբ որ ինքը նախ ինքը իր խոսքը չէր ասում, բայց համենայն դեպս գլոբալ մի sense problem կա, ու այս problem-ը լավ կլինի աչքերևս տեսնենք։ Լավ կյանքը, բարեկեցիկ կյանքը բերում է նրան, որ ծնելիություն ընկնում է, որովհետև երեխաները մեծացնելը չչարչարանք է, եւ մարդիկ սովորաբար երկու երեխա եւ ավել չեն ունենում, երկու երեխայից ավել չեն ունենում, մի մասը ընդհանրապես երեխա չեն ունենում, չեն ամուսնանում, դառնում է մի մասն էլ արտագաղթում են, դեմոգրաֆիական խնդիր է դառնում, ո՞նց պետք է լուծել այս խնդիրը, գերտերություններին դառնամ, էլի այդ հարցը լուծում եմ ո՞նց, Ֆրանսիան բերում է արաբներին, Գերմանիան բերում է թուրքերին, Ռուսաստանը միջին Ասիայից, Կովկասից է ուրեմն փորձում հարցը լուծել, Ամերիկան Մեքսիկներին է բերում, մենք եթե մենք նման խնդրի առաջ ենք, մենք այս հարցը պետք է լուծենք ինչ որ ձև, կամ ծնելիությունը պիտի մեծանա, որը նո գրեթե անհնար է, լավ կյանքի ձգտող ժողովուրդը գնալու է երեխաների ծնելիության կրճատման։ Սա ընդունենք որպես փաստ, հասկանում եք, կարելի է սրա դեմ պայքարել, կարելի է մեծ թոշակներ տրամադրել երրորդ կամ երկրորդ, երրորդ, չորրորդ երեխաների համար, կարելի է, բայց աշխարհում արկա տենդենսը կարելի է տեսնել եւ հասկանալ, որ սփյուռքահայն էլ Միացյալ Նահանգներից չի գաստե բնակվի, երբեք ավելի բարձր կենսամակարդակով երկրից չեն արտագաղթում, ավելի ցածր կենսամակարդակով երկիր, ինչքան էլ հոն մեր հայրենիքն է, չեն անում, ուրեմն որտեղից կգան Հայաստան, եթե պիտի գա հայկական սփյուռքը, պիտի գա արաբական աշխարից, հաջորդ քայլը հայկական սփյուռքն եկավ, էլի քիչ ենք, ենթադրենք, էլի քիչ ենք, ով պիտի գա, պիտի գա հայկական արմատներ ունեցող քուրդը, հայկական արմատներ ունեցող թուրքը, հայկական արմատներ ունեցող, եսի ես իմ լուծումն եմ առաջարկում, իրանք ուրիշ բան են ասում, իրանք ասում են քրիստոնյա բանը, այսպես մարդիկ գան վերագտնեն իրանց արմատները, ես խոսում եմ 100 տարի հետո, հա ինչ ալնելու, հանգարճ ասեք հայկը ասում է եկեք կարսի ժողովրդին բերենք թող բնակվեն Գյումրիում, ես դրա մասին չեմ խոսում, բայց վերջին հաշվով Սուրմալույում, չգիտեմ, Կարսում ապրող մարդիկ, ովքեր հայկական արմատներ ունեն, վեր համշինա հայերը, վերջին հաշվով, կամ չգիտեմ, միգուցե նրանք մի օր դա անկախանան, մի երեք հայկական պետություն, Արցախ, Հայաստան, մի քիչ հումոր կա այս ասածներից մեջ, էլի ասում լուրջ չդրեք, Արցախ, Հայաստան եւ ասենք Տրապիզոնի հանրապետություն կարան դեր լինի, չգիտեմ, ու այս երեք հանրապետությունները հայկական շատ ծերտ, ասենք համշինա հայերը ծայրից ծայր հայերը, ուրիշ բաներ կարամ սա հետ ասեմ, բայց օրինակ դեմոգրաֆիական խնդիրները լուծելա պետք։ Եվ պետությունը ընդհանրապես, ես ուզում եմ մենք այդ ախորժակն ունենանք, էլի այդ հզոր պետության ախորժակն ունենանք, ոչ թե այնպես վրաս, վայ բա մեր ազգային ինքնությունը, ախ մենք այնքան ձիք ենք կանգնած այդ ազգային ինքնությունը, մենք ենք որ կանք, ինչ ես վախում, վախում ես կորցնես, ոչ կկորցնես քո ազգային ինքնությունը, դու քո երկրի մեջ ոչ կկորցնես, 99% ես երկրի հայ ա, ինչ ազգային ինքնություն կորցնելու մասին, ազգային ինքնությունը ուրիշ բան, որ դստից գալիս են ես կո մենք, ազգային ինքնությունը ես ուզում, հիշի պապիկիդ, հիշի իր դաստիարակությունը, ծերից ծեր այդ դաստիարակությունը, ուղղակի հիշի, մտքումդ պահի, թորանդ գրկելուց, զավակիդ գրկելուց, անուն դնելու ծերախուտ, հիշի այդ բաները, դա եկեղեցի գնալով, խաչքար քանդակելով չի, հիշի այդ հիշողության մեջ, հաշվի առ, տես երջանկությունը ինչի մեջ էր այդ մարդկանց համար, ինչպիսի պարզ բաներ, ինչպիսի առաքինի բաներ, մարդկանց մեծ երջանկությունը էին պարճեվում փոքր ֆինանսներով, փոքր ունեցվածքով, այդ ամեն ինչը հիշի ազգային ինքնությունը տեղում է, բայց պետք է զարգանանք, Ճապոնիայի մոդելը անընդհատ ասում են, եկեք Իսրայելը, ասենց Իսրայել, Իսրայելի հետ են օրինակ բերում, որը նու մի քանի պատճառով այդքան էլ տեղին չի, նախ Իսրայելը դա ինքն իր ուժերով չի այդ ամեն ինչը անում, Իսրայելի մեջքին կան միացանալների աջակցություն եւ այլ եւ այլ, Ճապոնիան, Ճապոնիան ամենաժամանակակից երկրներից է, ամենա շատ ավանդույթներ պահպանող, Անգլիան ավանդույթները պահպանած միևնույն ժամանակ ամենաժամանակակից երկիրներ, երբեք ժամանակակիցն ու ավանդականը հակասությունների մեջ չեն,
Երբեք ավանդականը ժամանակակից հիմքն է։ Ինչքան էլ այսօր բուսաբուժությունն ու բժշկության վրա ասեմ, բուսաբուժությունը եղել է բժշկության հիմքը։ Դրա վրա մենք այսօր հասնենք այս բժշկության եւ այսօր էլ բույսեր կան, օրինակ, հա վալերիանան, կատվախոտը, կոլխիցինը։ Այսօր էլ կան, մենք դրանք օգտագործում ենք եւ դա զարգացրել ենք։ Նույն ձեւի ավանդույթը պետք չի քանդել ջնջել, որտեղը նորը կառուցենք։ Միշտ կարելի է ավանդականի վրա կառուցել, ու մի օրինակ բերեմ այդ ավանդականի վրա կառուցելու մասին։ Տեսեք, ասենք կնոջ հետ կապված, հա, իմ աղջիկը իմ սրբությունն է։ Իմ աղջիկը ուզում է շալվար հագնի, շալվար կհագնի։ Մեկը նրա վրա ասեց աչքի վրա ու կա, ես պատրաստ եմ ըստ ավանդույթի իր գլուխը պոկել ուսերից։ Ըստ ավանդույթի։ Ոչ թե իմ աղջկան ասել, դու ի՞նչ ոչ ունես։ Այդ ավանդույթին դեմ է, ոչ, ավանդույթին դեմ է, ավանդույթին դեմ է։ Կողքի աչքին ավել պակաս խոսողի բերանը փակելու փոխարեն աղջկա բերանը փակել։ Ավանդույթը մեզ ասում է, քո երեխեն ոնց անում է, լավ անում իրա ցավը տանեմ, ով որ քո երեխուն կասի աչքիդ վերև, ո՞նք կա, հարցերը լուծի։ Սա է ավանդույթը։ Մենք մեր թույլությունից բռնած, դրթված, դուխներս չի երիկում, չէ՞ նրան ասենք բերանդ պագի։ Դուխներս չի երիկում, երեխու վրա ենք խոսում։ Դու քիզն ես բանանում, որ մեր վրա խոսակցություն ես բերում։ Բոքու գրան կասեն, ես ինչի աղջիկը սենց էր հակտվել, դա լավ էր արել։ Բայց ես ինչի աղջիկն է, ոնց ուզի կհակտնվի։ Հասկանում եք, ինչ եմ ուզում ասեմ։ Երբեք ավանդույթը ժամանակակիցին չի հակասում։ Այդ թույլ, անողնաշար, աղքած, սնանք, հոգով, ուղեղով դեպքերում է։ Թե չէ կարելի է, ճապոնյան մեզ օրինակ։ Սկսեցինք կորոնավիրուսին մերց թեմաներից, ավարտեցինք դեմոգրաֆիայով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես լեմ շնորհակալ։ Սա է ԷԴԻՏԻՎ հարցազրույցներ, ես լուսում էի բժիշկ, գաստրոէնտերոլոգ Հայկ Մանասյանի հետ, հետևեք մեզ Arndale.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան ԷԴԻՏԻՎ կանալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։